Բարև ձեզ, իմ սիրելի ժողովուրդ, ես Շալիկ ունեմ, Եղիազարյան, Քաշաթաղի բնակիչ, նախ խոնարհվում եմ մեր զոհերի, ծնողների առջև, մեր զոհերի շիրիմներին, մեր զոհված ծնողների, կորած ծնողների առջև խոնարհվում եմ. Ճիշտն ասած, մենք չենք ուզում խոսել եթերով, մենք քաղաքական գործիչներ չենք, չենք էլ ուզ նպատակ չունենք դառնալու, բայց ես մեր երկրի իրավիճակը, այս տարաձայնությունները ստիպում ամեզ, որ խոսենք եթերով, որ մեր ժողովուրդը հասկանա, իմանա իրական ինչ է եղել. Խոսում են դավաճանություններից, չիմանալով դրա մասին, իրական դավաճանային մենք ենք ճանաչում, մենք գիտենք, էլի չեմ խոսի դրանց մասին, անուններ չեմ տա, դա իրավաբանների, կասենք, եթե պետք լինի, հարկ լինի, խոսում ենք ընդհանուր իրավիճակի մասին, ես ուզում տեղեկացված լինեն մեր հայ ազգը, թե ինչ ա եղել իրականում, համառոտ, պարզ, մնացած ընդհանուր իրավաբանների հետ մենք կզրուցենք, եթե հարկ լինի, ուրեմն ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, դավաճանները կան, անուններ չեմ տա, նորից եմ ասում, եղել են, մինչև հիմա էլ գործում են, ընդհանուր նկարը մարտի դաշտում, ամսի 27-ից, առաջի ժամերից, մի փոքր համարոտ կներկայացնեմ ձեզ, մենք եղել ենք 200 պոստում, Ջաբրայելում, 200-300 պոստերում, մեր Քաշաթաղի շրջանի կամավորներով ենք համալրել այդ սահմանները, սկզբի օրերին, սկզբի ժամերին, 5 օր պահել ենք մեր դիրքերը, հետո չդիմանալով, 6-րդ օրը մենք նահանջել ենք, 5 օր պահելով մեր դիրքերը, 6-րդ օրը մենք նահանջել ենք, ճիշտ ասած նահանջել ենք այն հույսով, որ վերապատրաստվենք, 2-րդ լինյա, ես կարան հաստատեն լուրբոր ռազմական փորձագետ, թե ինչ ա կատարվել մեր ասասների վելուցությունից, թող իրանք մնացածը վելուցեն ընդհանուր նկարը ոնց եղի մարտի դաշտում, մենք նահանջել ենք մտածելով, որ երրորդ լինիայում ունենալու ենք զորք, կվերապատրաստվենք, կանցնենք աշխատանքի, մենք եղել ենք հուցված, հոգնած, որովհետև մենք ժամանակ չենք ունեցել ընդհանրապես հաց ուտելու, ոչ թե հաշ չենք ունեցել, այ ժամանակ չենք ունեցել, նահանջել ենք 25 կիլոմետրից ավել մինչև Ջաբրայելի պոլկ, ավտոմատ դարավը տենց, որովհետև մենք կանգնելու ոչ հնարավորություն ենք, ոչ դիմակայելու, ու ոչ մի զորք ա եղել, ոչ մի տեսակի օգնուս չի եղել, մի բան էլ ասեմ, եթե կլսեն ինձ ռազմական փորձագետները, ես գյուղացի տղա եմ, կարող ա ինչ-որ մի բան սխալ եմ խոսում, առաջ անգամ եմ ինտերվյու տալի, հնարավոր ա ինչ-որ մի բան սխալ արտահայտվեմ բառերիս մեջ, բայց իրական նկարը կա, 5 օր մենք այդ դիրքերը պահել ենք ռեալ, ավտոմատներով, զոհվել ենք, վիրավորվել ենք, շատ բաներ ա եղել, 5 օրում մեր հետևը ոչ սպառազինությունը լցել, ոչ համարել լրել են, ոչ էլ զորքով մեզ եկել են օգնության, թող վելուցեն ռազմական փորձագետները, թե դա ինչ է նշանակում, թե ընդ որտեղ էր դավաճանությունը, թե չգիտեմ անգործունեությունը, չեմ կարող ասեմ, այսինքն ես կարամ ասեմ, թող վելուցեն, հետո մենք պահանջել ենք միանշանակ, արդեն որ խոսում ենք, խոսալու ենք մինչև վերջ, մենք խիստ պահանջներ ունենք, հերիք եղավ, բոլ եղավ, ժողովրդին խաբել, արդեն չեն էլ հասկանում, որ ժողովրդին խաբել էլ չի լում, մեր ժողովուրդը դարել են քաղաքական գործիչներ, չգիտեմ, մեր այդ քաղաքական իրական գործիչները չեն նկատում դրա մասին, չեն հասկանում, ամեն ինչ գիտեն, որ խաբել չի լի, մի քանի բան չգիտեն, որ ինչ ա կատարվել իրականում առաջնագծում, մենք սաղ կտեղեկացնենք, ժողովուրդ, խոստանում եմ, որ սաղ իմանալու եք դուք, անձամբ, վելուցությունները ձեզ ենք թողելու, իսկ իրավաբաներին, ռազմավայինի ոստիկաններին, սաղին ռազմականին պարտադրելու ենք, որ օրենքի ամբողջ խստությամբ պատասխանտան են մարդիկ, ով որ սարքել այդ մարդը կոչվածը, չի սարքի ավելի ճիշտ, ուղարկել է զոհվելու մեր տղերքին, էդի իրական բաներ են,
իրական փաստերով, կանանք անձամբ, հիմա անուններ չեմ տա, որովհետև մեր եթերը չի տանում ոչ մի ուղակի տեղեկացնում եք այդ մասին, զորքը գնում էր առանց հրամանատար, առանց քարտեզ, ուղարկում էին այն տարածները, մենք Աստու շնորհիվ, մեկ էլ մենք, որ տարածքի բնակիչ ենք եղել, դրա համար ենք սաղ մնացել, կենթանի մնացել։ Մեր մնացած ջոկատները գալիս էին, ընդամենը ուղարկում էին մի ուղությամբ, առանց հասկանալու, թե ուր են գնում, ինչի համար են գնում, այսինքն գիտեն ինչի համար են գնում, որ ուղությամբ են ընթում, թուրքերը որ կողմն են, ոչ մի հրամանատար իրանց հետ չի եղել։ Առանց քարտեզ, առանց կապի միջոցի, չգիտեին մեկը մյուսի մասին, 3-4 կիլոմետր ենք ու աջ թե ձախ, ունենք հայկական զորքեր թե չէ, թուրքը որ ուղությամբ է, մեր պարտվելու պատճառը եղել է հենց այդ։ Իսկ մեկ էլ մի բան էլի, ես ընդհանուր հենց մեր գեներալանին եմ ասում, մեր հրամանատարներին, գերագույն, չնայած համարում են գերագույն հրամանատարը երկրի ղեկավարին, հասկանալի է, մի բան էլ էլի, այդ որ պահանջում են երկրի գլխավոր հրամանատարի հրաժարականը, պարունակ գեներալներ, դուք պարտված գեներալներ եք, խեք ընդունում մարտական խաչ առաջի աստիճան ազգային հերոսի կոչումով, կարում եք ինձ ասեք դրա մասին, մեկը մենք, մեզից շատերը ոչ մի շնորհակալություն նույնիսկ չի ընդունե, որովհետև ընկերոջ այրան վրա չենք ուզեցել մենք շնորհակալության արժանանանք։ Տիգրան ջան, ես խոսքս փոխանցում եմ, մի քիչ լարված վիճակա մոտս, Տիգրան ջան, երկու խոսք էլ դու ասա, ես կշարունակեմ էլի, որ հարկը։ Բարև ձեզ, Տիգրան Մխիթարյանն եմ Օհանի, մենք Շալիկոյի հետ, ոնց ասեց, առաջի օրվանից էլ Ջաբրայել են գնացել կամավոր, առաջի 10 հոգու մեջ եմ եղել կամավորների, որ հասել է Ջաբրայելի զորամաս, հասել ենք երեխեքին, մեր զինվորներին, այսօր ուղակի մեր այս բուն իմաստը նպատակը, որ այսօր ցավոք եկել ենք, այցելել ենք ստե ու ինչ որ ուզում ենք մեր սրտի խոսքը ասենք, մեր տեսածը շատ բան կա, չենք կարակիսվենք ամեն ձևի, բայց այն որ դիրքերում զինվորը լավ կռիվ էր տալի, կեսով չափել եկած տղերքն էին կռիվ տալի, երկրորդ օրը արդեն էլ սպա չմնաց, ընդամենը մնացին երկու լեյտենանտ, երրորդ օրը նայեցինք ցելի լինիայում երկու հատ լեյտենանտ կար, որոնք որ նոր եկեին, շուտված առողներ չէին, մեկը 4 օր էր որ գործի էր ընդունվել, հա, լեյտենանտ, այդ տղերքը այսօր անտեսված են մնացել, վաղտի բերմամբ իրանք ողջ են մնացել, վիրավորվել են, հա, իջացրել են մի օր շուտ մեզանից, հա, կան լավ տղաններ էլ, որ այսօր մեր հետ ցավոք սրտի չկան, մեր բախտն էլ չբերեց, չմեռանք, մի չգիտեմ, այսի մնացել ենք, հա, տարածք էլի որոշ չափով իմանալով, բանով, որոշ չափ, ոնց ասեմ, մնացել ենք, որ թե տանջվենք, թե այս ամեն ինչի ցավը քաշենք, թե ճշմարտությունը տեսածը ինչ-որ մարդկանց ականջին հասցնենք, որ այդ հատվածում մենք ինչ ենք տեսել, ինչի մեջ շով ենք անցել, կոնկրետ մեր զինվորները, մեր երեխեքը, որ վիրավորված ընկերոջներ քաշ տալի, մի ավտոմատն էլ ձեռը կռիվ էր տալիս, իսկ ուրիշ հատվածում կային մարդիկ, որ թողած փախած գնում էին, հույսահատ էին անում, այդ փախնողներից շատերը այսօր հերոսի կոչումներ են ստացել, բարձր պաշտոն են ստացել, չգիտեմ, իսկ այն սպան, այն զինվորը, որը որ հետներս միջև վերջ մարտի մեջ է եղել, կարելի ասած մենք ենք իրանց հետ եղել, ոչ թե իրանք մեզ հետ, այդ մեր երեխեքը այսօր անտեսված են, իրանց մասին ոչ մեկ չի խոսում, այն իսկական հերոսները, չգիտեմ, գրանտամյոտչիկը կամ տանկիստը, զինվոր երեխեն 19 տարեկան, որ սաղ տանկի սնարյադները կրակում է, ոչ մեկ փուս չի անցնում, սաղ նշանակակետին կպնում է, այսօր այդ երեխեքին ոչ մի բան, ընդհանրապես ոչ ոչինչ չկա,
անտեսված են, անտեսվածը որս են, ցավոք սրտի փախնող փող գնդապետը այսօր մարտական խաչ է ստանում, գնդապետ է ստանում, որը որ տարավ շատերին, այսին որի որ պատճառով զոհվեցին 300 հոգի, 200 հոգի տեղեր կար, հատվածներ, այդ է մեր ցավը, ամենացավը այդ է, մենք ոչ թե գնացել ենք, չգիտեմ, եսի հող ու ջրի համար, ոչ թե գումարի ինչ-որ մարդիկ էսով։ Մի Տիգրանը, որ արտահայտվավ, մենք այդ սաղ տվյալները ռեալ է, անձամ կարանք տանք, անուններն էլ նույնիսկ, ուղղակի նորից այս եթերով չենք ուզում այդ ամեն ինչը, ժողովուրդ ջան, պետք չի, որ անուններ տանք, ընդհանուր, ռեալ կան փաստեր ու ապացուցներ։ Տիգրան ջան, կներես, շնորհակալ եմ։ Այսօր ճշմարտությունը գոնե ինչ-որ չափով պետք մարդիկ լսեն, տեսնեն, իրանց գոնե այդ ականատես տղանները, ովքեր որ ներկա են եղել, այդ ամեն ինչի մեջով անցել են, մարդիկ կա միջև այսօր գոսպիտալում են, մարդիկ կա, որ դիերը չկա, տվյալ չկա, այսօր երեք թաղում են գնացել, մյուսի ծնող եկել, ասում է տղես ուրա ձեր հետ այլ է, նայում աշկերիս մեջ, ինչ ասես, ասում ես ինձնից 200 մետր են կողմա եղել, պա ինչ ենք հասկացել, ինք ուրա, հետ ենք եկել 700 մետր, հետո տեսել ենք չկա, հետս վիրավոր են բերել, չէի կարա բոլորին կամ ամեն մեկը, թաղում են գնում, մյուս ծնողին ասում ենք աշկտ լույս, որ դին գտնվեց, ես իմ ցավոտ բաներ է, ծնողը կայանում շնորհակալություն է այդում, ապրեք տղա ջան, բայց արժեքներն էր, որ այսօր, չգիտեմ, այս մեր տեսածը, ինչի որ միջով մենք անցանք, լրիվ ուրիշ ձև է մեկնաբանվում, այսօր համացանցեր կան, հեռուստատեսությամբ մարդիկ խոսում են, ինձ անհետեթություններից են խոսում, մենք հասարակ գյուղացի տղաններ ենք, մեր արժեքները լրիվ ուրիշ բան է, մարդկային մենակ, փողի արժեք չկա մեզ մոտ կա մարդկային հասկացողություն, ընկերոջը հասնել, չգիտեմ, սոված պետք է մի կտոր հացը տաս ինքը ուտի, իրար հետ կիսվեք, անարդարություն է, մեր արժեքները կյանքի այսօր փոխվել է, ու չգիտես թե խի մարդիկ էլ չեն հասկանում ինչ են անում, էլի ես, այդ մեր եղած տղերքը, ողջ մնացածը, մեր նահատակները, երաբլերի, այդ բնակիչները կարելի ասած մեր երաբլերի, ժողովուրդ, այդ ամենակարևորը, այն եղածին էլ հույսահատ չանենք, թևակոտեր չլնենք, ուրիշ տարբերակ չունենք, հողը ջուրը կյանքից թանկ է, առաջ հողն ու ջուրն է նոր կյանքը, ոնց որ ասում են, չկա հող, չկա կյանք, չկա կյանք, չկա հող, այն տղերքը, որ մինչև վերջ մարդը գիտակցաբար գիտեր, որ զոհվելու է ու կայնում էր, աշխատում էր մի հոգու էլ ավել խփի, կողքինն էլ հետը կամ մեկը մյուսին քաշում էին իրար չճանաչելով օգնում էին, այսօր այդ ամեն ինչը անտեսվել է, այդ տղերքի մասին չեն խոսում, խոսում են եսի անհետեթություններից, ամեն մեկը իրանց շահերից են խոսում, կուզեի մենակ այդ ճշմարտությունը այսօր այդ հողի ջրի երեսին երևար, եթե ինչ-որ մեկ ուզումա մեկին օգնած լինի, առաջնագծի տղաններ են, տեղը հանված ժողովուրդ են, որ չգիտեմ, այսօր փողոցներում են մնացել եւ այլ է, էլի չեմ ուզում շատ մանրամասանամ, շատ փակագծեր կա, շատ բաներ կա տենց խոսալու, ցավոտ է, իրոք ահավոր ցավոտ է, այսօր մենք նստում ենք երեկոյան համացանցի առաջ, երկու բան ենք նայում հեռախոսով, նեղվում ենք, նստում ենք իրար հետ, եսի անկախ մեզանից մեկս մեկի դեմքին ենք նայում, ու մեկը լացում է, մեկը մյուսին հույս է տալի, ասում է արխային, այսա կռիվը նորից կսկսի, այն վաղ բախտներս չբերեց, այս անգամ հաստատ կմեռնենք, ես էլ չենք տենա այս ամեն ինչը, ինչի ենք տալվել, ուր ենք հասել, ինչ ենք անում, մեկս մեկի դեմ ենք ելնում, փոխանակելն ենք մեր սահմանները պահենք, մեր երեխեքի կողելն ենք, մեր նահատակներին, չգիտեմ, այդ հարգանքը, այդ տուրքը, այդ որ չկան է, հանուն մեր երկրին, մեր հողուջերին, մեր երեխեքին, մեր տղերքը, մեր աղբերները, մեր ընկերները չկան, ամեն մեկը մի ճրակ, մի կրակ տան, չկան այդ տղերքը այսօր, կտոր հավաքել եմ երեխեքին,
կտոր կտոր մեշոք են գլծրել, բան չի եղել։ Բայց այսօր մարդիկ ուրիշ արժեքներից են խոսում։ Թեև եմ մոռացել, ո՞տ եմ մոռացել, բայց այդ պահին այդ կյանքն եմ, ասել եմ գոնե գերեզմանին կտիրյան այդ տղեն։ Ես խոսքս ուզում եմ ուղղեմ մեր այդ քաղաքական գործիչներին, թե ընդդիմադիր, թե չգիտեմ, հակառակ կողմ ոնց են ասում, իրանք սպիտակներ սևեր, չեմ հասկանում արդեն ինչ է կատարվում մեր երկրում։ Ուրեմն մենք եթե ազգասիրությունից կամ ազգին նվիրված լելուց ենք խոսում, ամեն մեկը իր հերթին դրանից են խոսում, հենց մեր քաղաքական գործիչները, ու անում են այլ բաներ, մենք տենում ենք այդ, իրար դեմ են հելնում, ուրեմն ձեզ մի բան ասեմ, էլի, կամավոր, նվիրված, զինվորը, կամավորը մի սկզբունքով էր առաջնորդվում, առաջնագծում, ազգի համար, հայրենիքի համար, ու իրար հետ չէին վիճում, անծանոթով անծանոթի համար կյանք էր տալի, թիկունքն էր պահում, դեմն էր կանգնում, որ պուլը իրան կպնի, ու ոչ էլ վիճում էին իրար հետ, ամենան թեժ ու նեղ պահին։ Ես զարմանում եմ, եթե դուք սաղ, այդ քաղաքական գործիչներ ձեզ եմ դիմում, ազգասերներ եք, խեք վիճում իրար հետ, եթե ձեր նպատակը, ձեր առաքելությունը, ազգնա ու հայրենիքը, ես ձեզ չեմ վստահում, ոչ ձեզ եմ վստահում ու չենք էլ վստահելու, ուրեմ ասեմ ձեզ իմանա, քաղաքական գործիչներ, արդեն հասելած այրեղության, մենք հետևելու ենք ամեն ինչի, ոնց պայքարել ենք առաջնագծում, մի արեք նենց պայքարենք ձեր դեմ։ Դուք արդեն մեր կորացի ծնողներին եք վիրավորում, ես ձեր պես չեմ տանանջատում սպիտակ ու սևեր, մենք քաղաքական գործիչներ չենք, ոքի ինչ տենում ենք են ենք ասում։ Դուք արդեն թույլ եք տալի շատ լկտի պահվասներ, որը մեր դուրս չի գալի, հայց դրա համար ենք մենք այսօր խոսում։ Ուղղակի կխնդրեմ ձեզ, մենք չենք վիրավորում, որովհետև մենք ձեր համար ենք առուն տվել, մենք ձեր համար ենք զոհվել, մենք ձեր համար ենք վիրավորվել։ Դուք այսօր վիրավոր ծնողներին, անհայտ կորացի ծնողներին եք վիրավորում։ Այդ մի քանի անհատներ կան, իրանք էլ անձամբ գիտեմ մասին եմ խոսում, ձեզ ուղղակի պահեք վայել, հային վայել, իրոք սահմանները մի անցեք, մի արեք նենց, որ մեր բան ու գործը թողած, մենք ազգի նվիրաններ ենք, ու էլ համեստություն անելու ժամանակ չկա, մեր հերոսները շատ են համեստեղ, դուք դրանից օգտվում եք, խոսալու են իրանց հերոսությունների մասին, հաստատ ներկայացնելու ենք մեկս մյուսին իրական հերոսները ովքեր են եղել, շինծու հերոսներ չեն լելու Հայաստանում, հետ չենք կանգնելու, հետ հաստատ, անելու ենք ամեն ինչ մեր ընկերներով, մենք քիչ չենք, ոնց ընդեղ ենք համախմբված եղել, ոնց ընդեղ ենք համախմբված կատարել մեր աշխատանքը, նույնը շարունակելու ենք, սենց հետևելու ենք ամեն ինչի, նորից եմ ասում, մենք իրավաբաններ չենք, քաղաքական գործիչներ չենք, բայց ես ամեն ինչը տենալով, դուք մեր ազգին տանում եք կործանման, մենք արուն չենք, իմ ընկերները չեն զոհվել, Երաբլուրի մեր ախպերները չեն զոհվել, դրա համար, որ դուք տանեք կործանման, ձեր աթոռի կռիվն անեք, դուք ինչ, գիտեք արդեն ազգը չի հասկանում, այն օրն եք դրել այս ազգին, որ սաղ դարել են քաղաքական գործիչներ, սաղ դիվանագետ են, բոլոր մեր ազգը դիվանագետներ են, դուք մինչև հիմա չեք հասկանում, որ մեր ազգը արդեն ժողովուրդը հասկանում է, թե ինչ քայլեր եք ուզում ձեռնարկեք, ով ինչ աթոռի է ձգտում, հերիքա, ուղակի, խնդրանքով եմ հիմա դիմում ձեզ, թե ընդդիմադիր ուժերի, թե մեր կառավարող մարմիններին, հետևեք ընթացքին, ասելու ենք ամեն ինչ, մեր ազգային անվտանգությանն ենք դիմում, մենք խոսալու ենք գեներալների մասին էլ, բարձրաստիճան պաշտոնաների մասին, թե ինչեր են արել, թե ոնց է եղել, մենք կներկայացնենք, դուք կորոշեք, դավաճանություն էր դա, թե ոչ հմուտ մարտավարական, ես մի խոսքով տիրապետող մարդիկ էին դրանք, կամ շինծու գեներալներ,
ու մեր ժողովրդին հերիքա լարված պահեք այս սկի մեջ, ինչ եք ուզում, վերջը ուզում եք տենակ իրական հերոսներին կտենակ, ժողովուրդ ջան, ձեզ եմ խնդրում, մի տրվեք ոչ մի սատրանքի, իրական փաստերով, իրականությունը, պատերազմը մեր սարքած էր, մեր կռվող տղերքը դավաճանված էին, դա կապացուցվի, հարգելի ծնողներ, մեր կորացի, զոհվացի ծնողներ, մենք նորից և նորից խոնարհվում ենք ձեր առջև, մենք ձեր կողքին ենք լինելու, ու ով էլ մեր ծնողներին անպատվում է, դուք մի իմացեք, անհատական եմ ասում, դուք մի իմացեք, որ անպատիժեք մնալու, ձերդ խոսում է ազգի նվիրյալ կամավոր տղերք, դուք մի իմացեք, որ հանկարծ ու հանկարծ սրանից հետո իրավապահ մարմիններ ձեզ եմ դիմում, դեմներ առեք, թե չէ մեր դեմը չեք կարալու առնեք, կպնում են մեզ արդեն, ինչի համար, ես չեմ հասկանում, իրանք ազգասեր են ձևանում, թե աթորակ ռիվ տալով արդեն հերոսների, մեր հերոսների ծնողներին են անպատվում, ես ինչ արտահայտություններ ա, ետու մեկ ասում բոմժեր, դեզուս է չիֆրում, նման արտահայտություններ անեմ եթերով, չգիտեմ, գիտեք ինչ, համենայն դեպս, մենք կռվող տղերքը, այս զոհված տղերքը, Եռաբլուրի մեր տղերքը, կռվել են ընդհանուր ազգի համար, նորից եմ շեշտում, հերիքա, տարաձայնություններ գցեք ազգի մեջ, Ղարաբաղցի, Հայաստանցի, սպիտակներ և սևեր, մենք կռվի ժամանակ չենք մտածել այդ բանի մասին, մենք ընդհանուր ազգի համար ենք կռվել, թե Սփյուռքում, թե Ռուսաստանում, թե Հայաստանում, թե Ղարաբաղում բնակվող մեր հայ ազգի համար, մի պղծեք, խնդրում եմ մի պղծեք մեր զոհերի հիշատակը, Հետքանով կավարտենք երևին ենք մեր, Հետքանով մենք կավարտենք, նորից ու նորից ես խոնարում եմ մեր ծնողների, զոհվացի ծնողների, կորացի ծնողների արջեր, մեզ էլ թող ներողը ներողը, մեզ էլ ներող կլեք սկականից, շատ բաներ չենք հասցրել, չենք տեսել, իշքանով որ կարացել ենք, ուղղակի աստծո շնորհիվ, թե ոնց մենք սաղ ենք մնացել ու չենք լռելու նորից ու նորից, շնորհակալություն մեզ լսելու համար, ժողովուրդ ջան, միս ձեզ հետ ենք, ազգ ձեզ հետ ենք, թե Սփյուռքում, թե Ղարաբաղում, թե Ռուսաստանում, ընդհանուր մեր ազգի հետ ենք, ազգի նվիրյալ են ուզում կտենան։ Բարև ձեզ սիրելի այս ժողովուրդ, այսօր մենք եկել ենք այստեղ, քաշաթաղից եմ Բադայանյան Գևորգ, կամավորական նախկին պատերազմի մասնակից, Ապրիլյան պատերազմի և այսօր էլ այս պատերազմին, այս պարտված պատերազմին եմ մասնակցել, էլի կամավորական հիմունքներով ճիշտ է, ես ինքս առաջնագծում չեմ եղել, քան որ ինձ ցույց չտվեցին մտնել առաջնագից, ես զբաղվել եմ շատ ավելի, թե չգիտեմ, կարելի ասել շնորհակալ գործով, թե ավելի անշնորհակալ գործով, հիմնականում թե առաջնագծից, թե բերված վիրավորներին և զոհվածների մարմիններն եմ տեղավորել, ուղարկել դեպի Հայաստան, հիմնականում դրանով եմ զբաղվել, այնուհետև երբ որ որոշակի հետևացել է պատերազմ, նոր դիրքեր եմ բարձրացել և մինչև վերջի օր, մինչև նույնիսկ պայմանագրից հետո ահագին ժամանակ մնացել եմ դիրքերում, այսօր էլ ապրում եմ իմ Քաշաթաղում, իմ Բերձոր քաղաքում և պատրաստ եմ մշտական ապրել այնտեղ, երբեք դուրս չեմ գա, ուզում ա, չգիտեմ, թուրքը կգա, ով կգա, ինձ չի հետաքրքրում, ես Բերձորում եմ, մնալու եմ Բերձորում, ես ինձ Բերձորում էլ ապրելու եմ, այսօր Բերձորում բնակվում են արդեն այս պահի դրությամբ 104 ընտանիք, 248 մարդով, և գնալով ավելանայուն են, ասեմ, որ ընդամենը մեկ ամիս չկա, մեկ ամիս առաջ ունեինք ընդամենը 57 ընտանիք, ունեինք 123 բնակիչ, բայց այսօր կարելի ասել կրկրապատվելա, գրեթե եռապատվելա, ուղղակի այսօր, քանի որ Բերձորում չկա որևէ աշխատանք, չկա որևէ պետական աջակցություն, թե
Արցախի Հանրապետությունից, Հայաստանի Հանրապետությունից մեր բնակության վիճակը մի քիչ այն չի։ Մենք ընկնելով մեր միակ օգնողը, որ ունենք, դա Արցախի տարածքային կառավարման նախարարությունն է, ուրիշ ոչ մի օգնող չունենք։ Աշխատեցնում ենք մենք այսօր Աղավնոյում դպրոց, ունենք 30 աշակերտ, և այդ ամեն ինչը, ժողովուրդ ջան, մենք անում ենք, որ մեր Բերձորը մնա, Բերձորը եթե չմնաց, ուրեմն իմացեք Արցախ էլ չկա, իսկ եթե Արցախ չկա, չկա նաև Հայաստան։ Այսօր եթե կան մարդիկ, ովքեր կուզենան սատարել Բերձորին, և կան մեր նախկին Բերձորցիներ, ովքեր կուզենան գալ առանց հաշվի առնելու, չգիտեմ, անվտանգության երաշխիք չկա, այսօր Երևանում ավելի շատ անվտանգության երաշխիք չկա, ովքեր ցանկանան գալ, մենք կողջունենք իրենց գալը Բերձոր։ Ես երևի խոսքը տամ մեր Սակոյին, հետո կշարունակեմ խոսել։ Բարև ձեզ, հարգելի համակարգացիներ, ես Սարգիս Յոսեփյանս, ապրում եմ Քաշաթաղում, ապրել եմ Քաշաթաղում, որոշ ժամանակ բացակայել եմ, մասնակցել եմ 3 պատերազմի, կուսակցական չեմ, հայրենասեր եմ, ազգասեր եմ, ազգիս նվիրյալ եմ, եթե չունենանք ազգ, չունենանք հող, չենք ունենա նաև սրբություն։ Ես սրբություն հարգող անձնավորություն եմ, ծնողներիցս մեկը հուղարկավորված է Քաշաթաղում, ունենց որ այդ Քաշաթաղի իմ հողն էլ է, ունեմ տուն, ու ես երբեք չեմ էլ ցանկանում լքեմ այդ հողերը։ Մենք պարտված չենք, պարտված չենք ինչի համար, քանի որ մենք կանք, մենք սիրում ենք մեր ազգը, մենք պահելու ենք։ Պարտվել է նա, ով հանձնվել է, պարտվել է նա, ով հիմա պայքարում է չգիտես ինչի համար, պայքարում եք հանուն ինչի, չեք հասկանում, տանից դուրս եք գալիս, մտածում եք, ում այսօր վատություն անեք, մտածում եք, որ քաղաքական գործ չի, անվան հետ խաղակ, մտածում եք, ումը ոտնահարեք, չեք մտածում մեր հողերը, որտեղ մեր մանուկները, մեր ծնողները, մեր զոհվածները, անմահ հերոսները արուն թափեցին, բայց դեռ ոտք չեն դրել այդ հողի վրա, այդ հողերի մասին չեք մտածում, չեք մտածում այդ հողերն ով է հիմա տերորում, դուք դրա մասին չմտածած, դուք չեք մտածում, որ այդ մարդկանց հոգիները դեռ չի հանգստացի, իրանց արունը դեռ չի չորացել, դուք ստեղ պայքար եք անում, պայքարի անուն չունի, եթե մարդ պայքարում է, պիտի անուն ունենա այդ պայքարին, մենք պայքարում ենք, գիտենք ինչի համար, դուք ինչի համար ոչ մեկի չեք կարա պատասխան տաք, հաստատ պատասխանը տալու եք մեզ, որովհետև սենց պայքարելով սա էլ եք տալու, թե ումը դուք էլ չգիտեք, եթե պակասել է ֆինանսները, պայքարում եք ֆինանսի համար, դրա համար պետք է աշխատել, երկիր կառուցել, ոչ թե քանդել։ Իմ խորհուրդը ձեզ, ես չեմ խոսում պատերազմից, որովհետև դա հաճույք չի պատճառում, ես չեմ խոսում այն վատ բանից, որովհետև դուք չեք էլ պատկերացրի դա ինչ բան է, զոհված երեխեն, որ նայում է ձեր աշկերի մեջ, ձեզ աստծու տեղ դրելով խնդրում է, որ մի ժամ կյանք տաս ու չես կարում տաս, այ դրա մասին դուք մտածեք, որ դրա տեղը կարակ լինեք դուք, բարձր գոռացողներ, եթե դուք այսօր զենքի ձեն լսեք, դուք կփախնեք անգամ Հայաստանից, այսօր ինչ Հայաստանի անուն եք տալիս դուք, այսօր բերեք համախմբենք, ամոթ ամեզ, մեր հերոստատեսությունը ամբողջ համացանցն ա տենում, ձեր կապիկությունը ամբողջ համացանցն ա տենում, ես կուսակցական չեմ, իմ համար միանշանակ ով կլինի ղեկավար, իմ համար միանշանակ չի, թե ես հողերը ոնց ենք տալու, այդ դա միանշանակ չի, ես պայքարելու եմ, ու ես չեմ վախենում ոչ մի բանից, ես ասելու եմ այն ամենը ինչ տեսել եմ, դավաճանությունը նա չի, որ ստեղ գոռում եք, դավաճանությունը նա է, որ ընդեղ թողել եք, ստեղ եք եկել պայքարում, այդ է դավաճանությունը, դավաճանությունը նա է, որ թողել եք ձեր ընկերներին անտեր, դավաճանությունը նա է, որ անմխիթար թողել եք ծնողներին, ում զավակները էլ չկան, այդ է դավաճանությունը, պատերազմը ընդհանուր ենք պարտվել, պատերազմը չի պարտվել մի հոգի, պատերազմը բոլորիս ցանկությունով ենք պարտվել, բայց մենք դեռ պարտված չենք, մենք կանք, մենք պայքարելու ենք, կպարտվենք այն ժամանակ, որ Հայաստանն էլ չի լինի էլ, եկեք վերջացնենք այս ամեն ինչը, սկսենք կառուցել, քանի մենք չենք իջել հետ, ու հաստատ ձեր հետ խոսալու ենք նենց, ոնց որ հարկնա, ոնց որ դուք եք մեզ ոտնակոխում, ոնց որ չեք հարգում մեր զինվորներին, մեր զոհվածներին,
Այնպես մենք ձեզ չենք հարգելու։ Ժամանակն եկել է։ Ես մի անգամ համացանցով եմ ասել։ Ես պատերազմի դաշտում եմ, որ եթեր ունեցա ու դիրքեր եմ բարձացել։ Այս անգամ արդեն Երևանում եմ։ Ես խնդիր չունեմ։ Խնդրում եմ, սիրեք իրար։ Թե չէ մենք կսկսենք արդեն չսիրել ձեզ։ Մենք ձեր համար ենք անում։ Բոլորիս համար ենք անում։ Դուք եք մեր հետ։ Մենք ձեզ չենք առանձնացնում։ Ուղղակի վերջացեք այդ կապիկությունը։ Տհաճա։ Տհաճա մեր համար, որովհետև մենք այնտեղ չենք իմանում, մտածենք ստեղի մասին, թե մտածենք այնտեղի մասին։ Ուզում եք լավ ապրեք, եկեք գնանք ծաղկացնենք։ 94 թվից քաշաթաղը ծաղկացրել ենք։ Մենք այն ժամանակ լույս չենք ունեցել, հաց չենք ունեցել, մնալու տեղ չենք ունեցել, բայց այդ քաշաթաղը դարավ, չգիտեմ ինչ երկիր, այն երկիրը դարավ, որ ամբողջ մուսուլմանական պետությունը հելավ քաշաթաղի համար, հելավ Արցախի համար։ Իսկ այսօր հանգիստ Արցախը տվել եք, եկել եք ստեղ մի հատ էլ պայքարում եք։ Ինչի համար, ում դեմ։ Կամ մեկը, որ ինչ որ մեկի դեմ կարա պայքարի, ու ճիշտ տվյալ տա։ Բոլորդ մեկը մեկի մեղավոր եք անում։ Բայց ոչ մեկը ապացույց չունի։ Ապացույցը ունենք մենք։ Ու մենք կարանք ասենք։ Կարանք ապացուցենք, տվյալներ ունենք, փաստեր ունենք, տեսել ենք այդ ամեն ինչը։ Ու հաստատ գալու է ժամանակը, եթե սենց շարունակվի։ Ես ձեզ խնդրում եմ ուղղակի, որպես հայ ազգի սիրող մարդ, որպես ապագա զինվորի հայր, որպես Արցախի բնակիչ, որպես ազգի սիրող, ես այնքան եմ սիրում իմ ազգը, այս տղաները, հետիս տղաները բոլոր այնքան նվիրյալ են ձեզ, ձեզ հակախոսացողներին, մեզ հայոյողներին այնքան շատ ենք սիրում, որ մեր արունն առանց խնայողաբար կտանք, ու ափսոս, որ մենք չմահացանք, որտեղ ամենադաժան պահան գա մեզ, ոչինչ դրա միջով էլ կանցնենք։ Խնդրում եմ, համախմբեք, վերջացեք այս ամեն ինչը։ Սա ցնորք է, սա ծիծաղ է։ Մենք դերասաններ չենք, եկեք վերջացնենք։ Ամոթա, բոլորի ծաղրում են, անկախ դրանից ճիշտ եք թե սխալ, դες բաներ չի կարելի անել։ Այն ինչ որ անում եք ստեղ, ինչ որ ծախսում եք ստեղ, ծախսեք ընդեղի համար, ընդեղի ժողովրդի համար։ Մարդիկ այսօրվա դրությամբ քաշաթաղում ծնունդ են ընդունում, առանց բժշկի ամոթա ձեզ։ Եկեք վերջացնենք այս ամեն ինչը։ Մեկս մեկի սովորենք հարգել, քրիստոնյա դառնանք, աստվածավայր կյանք ապրենք։ Մենք քրիստոնյա ազգ ենք, մեզ համախմբել է Աստված։ Իսկ մենք այսօր տարաձայնություններ ենք լցում մեր մեջ, ճշտամություն բարձրացնում։ Ամոթ է մեզ, խնդրում եմ ձեզ, եղեք սիրով, վերջացրեք այս ամեն ինչը։ Նստեք կլոր սեղանի շուրջ, որոշեք այս հարցի լուծման վերջը, իմ համար, մեր ընկերների համար միանշանակ ով կլինի ղեկավար։ Մեզ պետք է ղեկավար, ոչ թե կապիկ։ Կլինի, իմ համար մեկա, ազգանունը ինչ կլինի։ Կարևոր ազգը սիրող լինի, հայրենիքս ոչ մեկի չտվող լինի։ Ընդհանրապես սա եմ խնդրում ձեզ։ Իմ բոլոր ընկերները արուն են տվել։ Մարտական ընկերներ ունեմ այս պահին, Տիգրանը նոր որ խոսեց, Տիգրանը վիրավոր, դիրքերից չէր իջնում։ Օգնություն էր բերում, իր ֆինանսների հաշվին մեզ օգնություն է բերել։ Իսկ դուք ստեղ նստած, իբր պայքարում եք, սպասել եք այն օրվան, որ պատերազմը կրենք կամ կրվենք, որ դուք ձերը անեք, չի կարելի ամոթա, դուք այդ տղաներին եք պատասխան տալու, մեր ընկերներին, որ գոսպիտալից կարերը քանդել են, վազելով նորից գնացել են, այդ դրանց եք պատասխան տալու, բավական է, այսօր ոչ մեկը, ինքնահաստատվել եք ուզում, եկեք ընդեղ, ստեղ չեք ինքնահաստատվի, մենք ձեզ չենք ների, մեր են բալեկը 18 տարեկան, որ սահմանում են, նրանք ձեզ չեն ներելու, հիշեք, պարակտել չեք կարալու, մենք հետ են գալու, ընդհանրապես խնդրում եմ, եղեք սիրով, ինչքան մենք ենք ձեզ սիրում, այդքան դուք մեկդ մեկի սիրեք, մենք այսօր ենք պատրաստ ձեր համար արուն տալու, մենք այսօր ենք պատրաստ զոհվելու, իսկ ձևական կապի գեներալներ, չգիտեմ, հերոսներ, դրանք մեզ պետք չեն, հերոսները հողի տակ են հիմա, որ նահատակվեցին առանց կյանքը ճանաչելու ու սիրելու, մտածեք, որ մեր կյանքը 30 տարի հետ ապրեց մեր զոհերով, մեր սերունդը չի աճելու 30 տարի, դուք դրա մասին մտածեք, ոչ թե մտածեք ձեր փողերը 30 տարի պակասելու է, այդ փողը ծախսելու եք այսօր, բայց ձեր սրբությունն ու մաքրությունը չի լինելու էլ երբեք, ձեզ ոտնակոխ են անել, դուք Լենինի կյանքին պետք է արժանանաք, մեռնեք, բայց հողին չհասնեք,
Դուք այդքան անսուրտ մարդիկ եք դառնալու, եթե ես ազգը պարակտեք։ Իմ համար մեկ է, որ կուսակցություն ուզում է լինի։ Ով ինձ կհայոյի, իմ համար մեկ է։ Ես պատասխան եմ ուզելու, անձամբ ես։ Ու իմ ընկերները, իմ ընկերների Արյան համար, իմ ընկերների պայքարի համար, իմ ընկերների չքնելու համար, սոված մնալու համար, ցուրտ գիշերները ձեր հանգիստ քունը պահելու համար, պատասխան եք տալու։ Սիրեք իրար, ընդհանրեն այսքան մի բան, այս ամեն ինչը վերացրեք, մենք ամենավատ վիճակի մեջ ենք այսօր, ամենավատ վիճակի, ու չգիտենք քնից արթնանանք, եկուց Հայաստանի համար ինչ է սպասվում, եկեք դրան պատրաստվենք, ես իմ խոսք ուզում եմ ավարտեմ, ես չեմ ուզում երկար բարակ շարունակեմ, ես շնորհակալությունս հայտնում եմ լսելու համար, շնորհակալությունս հայտնում եմ ստուդիայից, որ թույլ տվեցին մենք մեր խոսքը ասելու, որովհետև ոչ մի ձևի մեր խոսքը չեք լսելու, չեք ընդունելու, չգիտեմ սա էլ կնայեք, թե չեք նայեք, դա ձեր խնդիրն է, բայց ինձ թվում է օրերից մի օր կթերթեք էլի էս էջը, կնայեք, խնդրում եմ, եղեք համերաշխ, սիրով, ձեր ապագա սերունդի մասին մտածեք, այս օրը վերջացավ արդեն, դուք չեք վայելելու այն ինչ որ այսօր ունենաք, ձեր երեխեքը պիտի վայելեն, անենցարեք լավ երկիր ունենան իրանք, շնորհակալություն։ Ժորժ, մի քանի խոսքեր ուզում եմ ձեզ ասել, հատկապես այն վայրը հաճոսների համար, որ ասում են իբր ամբողջը, այսպես ասած Ջավրայելի մեր ջրականը առանց պատերազմի հանձնվել է, ես չեմ կարող ասել Մեխակավանի մասին, չեմ եղել այնտեղ, չգիտեմ ինչ է կատարվել Մեխակավանում, ոնց է Մեխակավանի զորամասը հանձնվել, բայց Մեխակավանից ու այս կողմ սկսած Արաքսավանից հաստատ ոչ մեկ չի կարող ասել, այնտեղ որ տեսնեիք թշնամու դիակների քանակը, երբեք չէիք ասի, որ այնտեղ չի եղել կռիվ, չի եղել պաշտպանություն, եւ ինչքան դիակու վիրա, որ ես հենց այդ տարածքից հանել եմ, դա զուտ խոսում է բանի մասին, որ ինչ կռիվներ են եղել այնտեղ, չեմ ուզում անուններ տալ, որ զորամասներ ոնց էր կռվում, բայց տեղ եղած տղերքը կռվել են առյուծի պես, նրանից վերև գտնվող հրետանին, մյուսը, թե ինչ են արել, ես չգիտեմ, կռվել են, չեն կռվել, ոնց են արել, բայց հատկապես Արաքսի հովտով եկող այդ գծում, ուղղակի այնքան հզոր էր թշնամու արձակում, որ չդիմացան, հետ եկան, թե չէ ջրականը առանց պատերազմ չի տրվել, կարող եք ասել, որ Քաշաթաղի շրջանը շատ տարածքներ է տրվել, առանց պատերազմի, բայց ջրականի մասին ասելը դա վայրը աչոցա, այնտեղից մենակ ես չեմ ուզում արձակել, մենակ հազար դիակ եմ հանել, ոնց կարող են դեղ առանց պատերազմի ատրվել, դե ուղղակի չեմ կարող խոսել, Ժողովուրդ ջան, կներեք ձեզ տեսություն, ստուդիայիներ շնորհակալություն, շատ բան եմ ասելու, ուղղակի ուզմունքը ցույց չի տալիս ասեմ, բայց ուղղակի խնդրում եմ ձեզ միավորված եղեք, մեկ ազգ դարձեք, ուրիշ ոչ մի բան։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն խոսքս լսելու համար, շնորհակալ եմ, որ կաք, ապրում եք, ու խնդրում եմ մի բան, ամենակարևորը աղոթող եղեք, մեր ազգը քրիստոնյա ազգ է, մի մեկդ մեկի մի վատաբանեք, աստվածաշունչ շատ կարդացեք, ազգի նվիրյալ եղեք, ստեսություն ձեզ։